Վարեւձես, եթե ում boxing time-ն է, բոլորովին վերջերս Պրնսկամարտի Հայաստանի երիտասարդական հավաքականը Վազգեն Բադալյանի գլխավորությամբ Ռումինիայում մասնակցում էր Dracula Open հեղինակավոր միջազգային մրցաշարին։ 12 մարզիկով Հայաստանի հավաքականը հայրենիք վերեց 4 մեդալ՝ 1 ոսկե, 2 արծաթե և 1 բրոնզե։ Ռումինական ստուգատեսը քննություն էր նաև հայ մրցավարների համար, իսկ թե ինչի մասին է խոսքը կիմանաք boxing time-ի եթերում։ Ռումինիայի միջազգային մրցաշարը երիտասարդ հայ բռնցքամարտիկների համար մրցաշրջան 2024-ի առաջին ստուգատեսն էր։ Վազգեն Բադալյանի գլխավորած թիմի համար այն նաև փորձամրցում էր ապրիլին կայանալիք Եվրոպայի առաջնությունից առաջ։ Կաշվե ձեռնոցի հայ պատվիրակներից ամենալավ մրցելույթ ունեցավ 92 կիլոգրամ քաշային Դավիթ Սիմոնյանը։ Երիտասարդների Եվրոպայի գործող չեմպիոնը իր բարձրության վրա էր ու կանգնեց պատվոհարթակի ամենավերին աստիճանին։ Եզրափակիչում նա հաղթեց Իսրայելի ներկայացուցիչին։ Զրուցակիցս Եվրոպայի երիտասարդների չեմպիոն Դավիթ Սիմոնյանն է, ով առաջի տեղը գրավեց նաև Ռումինիայում կայացած Dracula Open մրցաշարում։ Դավիթ, նախ շնորհավորում եմ չեմպիոնության կապակցությամբ, սա Եվրոպայի առաջնությունում քո չեմպիոնական տիտղոսից հետո երկրորդ մրցաշարն էր։ Խնդրեմ, նշես, ինչ ես ավելացրել և ինչ տվեց այս մրցաշարը քեզ։ Շնորհակալություն շնորհավորանքի համար։ Առաջին մրցաշարը Եվրոպայից հետո դա SNG-ի խաղերն էր։ Այնտեղ պարտություն կրեցի ռուս մարզիկից, նայեցի մենամարտերս, սխալներս 10 քաղեցի ու այդ սխալների վրա արդեն որոշ շփումներ արեցի։ SNG-ից հետո Հայաստանի առաջնությունը չեմպիոն դարձա, լավ պատրաստվեցինք, մեկնեցինք Ռումինիա ու այդ սխալների վրա արդեն լավ պատրաստված կարողացա չեմպիոնությունը կրկնել Ռումինիայի։ Երկու մենամարտ ես անցկացրել, նախ խնդրեմ այդ մենամարտերի մասին խոսես ու խնդրեմ նաև նշես, որքանով էին ուժեղ մրցակիցները, ինչպիսի տարբերություն ունեին մեկը մյուսի նկատմամբ և ինչ տվեց այդ մենամարտերը քեզ։ Առաջին մրցակիցս Ռումին ուկրաինացի ներկայացնող մարզիկն էր, բարձրացակ էր ինձանից, դժվար էր մենամարտը, բայց ելքը գտանք հաղթելու։ Եզրափակչում հանդիպեցի Իսրայել ներկայացնող բռնցքամարտիկին, անհարմար բռնցքամարտիկ էր, սկզբից չգիտեի ինչ տեխնիկա տակտիկա օգտագործեի, բայց մարզիչների ճիշտ հուշմամբ, Վազգեն Բադալյանի և մնացած մարզիչների ճիշտ հուշումներով կարողացանք տակտիկա գտնել ու այդ մենամարտն էլ հաղթել։ Եվ խոսենք նաև հետագայի մասին, հա, այս տարի քեզ երկու կարևոր մրցաշար է սպասում՝ Եվրոպայի առաջնությունը և աշխարհի առաջնությունը։ Ինչ նպատակներ ես դրել քո առջև։ Նպատակը մեկն է՝ կրկնել Եվրոպայի չեմպիոնությունը, պահպանել չեմպիոնության տիտղոսս ու աշխարհում մեդալ անել ցանկալիա ոսկի։ Չեմ ուզում ժամանակի չուտ ինչ-որ բաներ խոստամ, բայց նպատակները մեծ է։ Աստծո կամոք ամեն ինչ լավ կլինի։ Հայ բռնցքամարտիկներից պատվոհարթակի երկրորդ աստիճանին կանգնեցին 67 կիլոգրամ քաշային Արգիշտի Հակոբյանն ու 86 կիլոգրամ քաշային Նորայր Հակոբյանը։
Այսպահին իմ կողքին 86 կիլոգրամ քաշային Նորայր Հակոբյանն է, ով Դրակուլա Open մրցաշարում գրավեց երկրորդ տեղը։ Նորայր, նախ խնդրեմ նշես, ինչը խանգարեց ոսկի նվաճելու համար։ Փորձի պակասը, ճիշտ ասած, ավելի փորձառու տղա էր Ուելսից մարտիկը։ Փորձի պակասը, զբորներում այդ փորձը կլրացնենք։ Ու ինչ մրցակիցների հետ ես մրցել ու որ մենամարտդ կառանձնացրես ու նաև ուզեմ նշես, թե ինչ սովորեցիր այս մրցաշարի ընթացքում։ Այս մրցաշարի ընթացքում մրցել եմ երկու ռումինացու հետ, կառանձնացրեմ երկրորդ մարտը, ձիգ տղա էր ռումինացին, առաջին համարն էր իրենց երկրի, նոկաուտով ավարտեցի մենամարտը։ Այս մենամարտերից սովորեցի, որ պետք է ավելի դիմացկուն լինել և ավելի շատ ոտքերի վրա լինել։ Դու առաջին անգամ ես ընդգրկվել Հայաստանի հավաքականում, այս տարի ամենայն հավանականությամբ հնարավորություն կունենաս ուժերդ փորձել նաև Եվրոպայի առաջնությունում, ինչի վրա պետք է աշխատես և ինչ սխալներ պետք է ուղես, որպեսզի Եվրոպայի առաջնությունում մեդալի հարկը ոչ թե արծաթ լինի, այլ ոսկե։ Դե անցումներով պետք է մոտիկանամ, մարզիչները ինձ ասացին, ոտքերի վրա պետք է շատ աշխատեմ, մնացածը նորմալ է։ Ռումինիայում կայացած միջազգային ստուգատեսում մենք ունենք նաև բրոնզե մեդալակիր, պատվոհարթակի 3-րդ աստիճանին կանգնեց Ախուրյանի մարզադպրոցի սան Միսակ Տեպանյանը։ Իմ կողքին գերծանր քաշային կարգի Միսակ Տեպանյանն, ով Դրակուլա Open մրցաշարում գրավեց 3-րդ տեղը։ Միսակ, նախ շնորհավորում եմ բրոնզե մեդալի կապակցությամբ, սա միջազգային մրցաշարերում քո առաջին բրոնզն էր։ Ինչ կասես ինքդ, որքանով է կարևոր այս մրցաշարը քո համար ու ինչը չբավարարեց, որպեսզի ավելի հարգի մեդալ լինի։ Լավ մրցաշար էր, ճիշտ է, մինուսներ ունեի, լավ չաշխատեցի ուկրաինացու հետ, ուսում Եվրոպայում կարտարացնեմ ինձ։ Ինչ սովորեցիր այս մրցաշարի ժամանակ, ուզեմ նշես ու ինչ մրցակիցների հետ մենամարտեր անցկացրեցիր։ Ուկրաինացու հետ մրցակցեցի, ես սովորեցի վստահություն, վստահխփել արված։ Ռումինիայում կայացած միջազգային մրցաշարի ժամանակ մեր երկու մրցավարներ՝ Դավիթ Աբլաբուդյանն ու Արմեն Պապիկյանը ստացան մրցավարական 1 աստղ կարգանիշ։ Դա հնարավորություն կտա մեր մրցավարներին հետագայում սպասարկել Ա կարգի միջազգային մրցաշարեր, նաև պատանների Եվրոպայի առաջնություններ։ Այս պահին իմ կողքին Դավիթ Աբլաբուդյանն է։ Դավիթ, նախ շնորհավորում եմ կարևոր նվաճման կապակցությամբ, դա մրցավարական առումով նվաճումը, որովհետև հետագայում դուք ունենալու եք մեր երկիրը ներկայացնելու նաև միջազգային ռինգերում մրցաբարության տեսակետից։ Որքանով է կարևոր դա ձեզ համար եւ ինչ քննություն հանձնեցիք։ Շնորհակալություն շնորհավորանքի համար, Արամ ջան։ Կարևորությունը հետեւյալն է, որ եթե դու թիմ ես ստանում մրցում, մրցավայրում նայում են ու միանշանակ ընկալում են քեզ, եթե դու մրցավարել ունես, ընկալում են քեզ արդեն քո կարծիքի հետ, քո բրոնզկամարտիկի, ասենք հավասար պայքարի դեպքում, միգուցե եւ հաղթանակը տան մեր երկիրը ներկայացնող մարզիկին, որտեղ նման իրավիճակներ կարա լինի հակառակ կողմից։ Լուրջ նպատակ էր, այտենց եւ հաջողություն էր կարելի ասել։ Իդեպ նշեմ, որ Հայաստանի բրոնզկամարտի ֆեդերացիայի նախագահ Հովհանես Հովսեփյանը բրոնզկամարտի ֆեդերացիայի նախագահ դառնալու առաջին իսկ օրվանից նշել էր, որ սա շատ կարևոր է եւ պետք է աշխատել նաեւ Հայաստանում մրցավարության դպրոցը զարգացնելու ուղղությամբ։ Դավիթ, ինքդ որպես մրցավար ինչ կասես այդ առումով, ինչ է կատարվում, որովհետեւ գիտեմ մրցավարական խնդիրները վերջին շրջանում շատ էին հայկական բրոնզկամարտում, բայց ամեն ինչ արվում էր, որպեսզի դա գրագետ լուծվեր։ Միանշանակ Հովհանես Հովսեփյանի ներդրումը եւ Լուման բրոնզկամարտում բոլորս տեսնում ենք ակնհայտ է ինչպիսի աճ ունեցել բրոնզկամարտը վերջին տարիներին, ու այդ ամենակարևոր խնդիրներից մեկն էր մրցավարական
contingent unenală, vorovete vele masum. Iete duciunes mărțavar, et mărțman hamar dutui logake sandisalum. Iete unes mărțavar, mărțumnerum spasarco, arten co ierkri, carțichi, et hașfie, nestum, bolor, vorte mărțavar nere. Am să mă închis nerkin, hoano, țain, vicea, ca băieți, irakanul țină, e tam în ce, u, em vor, carle asel, care vor aguin hântirea, e mărțavarul țină, mărțavarul țin harță. Մրցավարական առաջին աստղստացած մեր երկրորդ մրցավարն է Արմեն Պապիկյանը, ձեզ նույնպես շնորհավորում եմ, որքանով է սա կարևոր հայկական մրցավարական ընտանիքի համար, ինչ կտա հետագայում մեզ եւ ինչ ճանապարհ եք անցել այս ամենին հասնելու համար։ Շնորհակալ եմ Արամ ջան։ Երկար ճանապարհների ընթացքում ճանապարհներ անցկացանք եւ եկավ ժամանակը, որ դա շատ երազանք էր ինձ համար, որ ես կարողանա միջազգային կարգի մրցավար դառնամ։ Ու ստացվեց, շնորհակալ եմ։ Ես խորին շնորհակալություն եմ հայտնում, որ մեզ այդ ճանապարհը բացվեց, մենք կարողացանք գնանք, ազնենք քնությունը։ Շնորհակալություն մեր ֆեդերացիայի նախագահին Հովհաննես Հովսեփյանին։ Իսկ ինչ փուլեր անցաք մրցավարական առաջի կարգի աստղ ստանալու համար։ Ինչ փուլեր Ռումինիայում մենք անցկացրինք, երկու օր սեմինարներ անցկացրինք, որից մենք դից քաղեցինք, մրցավարական արդյունք քաղեցինք։ Եվ սեմինարները լսելով հանձնեցինք տեստեր, 72 հարցը տեստերը մենք օնլայն հանձնեցինք եւ հաջորդ փուլը սկսեցինք աշխատելը որպես մրցավար ռինգում կողայինում նստած քննությունները հանձնեցինք։ Հուսով եմ, որ դեռ աշխատանքում ավելի բարձր աստղեր եք ունենալու երկրորդ եւ երրորդ եւ հետագայում հնարավորություն եք ունենալու աշխարհի առաջնություններում նույնպես սպասարկել բրոնզկամարտի մենամարտեր ու օգտակար լինել հայկական բրոնզկամարտին։ Այո, իհարկե, ոչ։ Պատրաստ ենք մենք ծառայենք մենք հայկական բրոնզկամարտի մեր ընտանիքին, նվաճելով հաջորդ, երկրորդ, երրորդ աստղները։ Բրիջան, հաջողություն։ Ապրիլի 2-ից սկսած մեր բռնցքամարտիկները մասնակցելու են արդեն Խորվաթիայում կայանալիք Եվրոպայի առաջնությանը։ Դրան նախորդելի է ուսումնամարզական հավաք ծաղկաձորում և Երևանում։ Boxing Time-ը հետևելու է իրադարձություններին և այն ներկայացնելու է ձեզ։ Սպասեք մեզ։